մեր այրենակիցները թող վստահ լինեն, որ այդ մանդատները ոչ մի բան բացի բռնաճնշումներից չեն տալիս։ Բոլոր ով մանդատի տեղերում է, բոլորը մի հատ անցնելու են ԱԾՄ մեկուսարանով նոր այդ մանդատը ունենան։ Հանգիստ եղեք, ոչ մի լավ բան չի տալի, եթե պետքա այդ աշխատավարձ, բան, ամեն ինչից մենք դրա հետաքրքրությունը կարիքը չունենք, ժողովուրդ, հիմնական կարիքը էս մարդուն փոխելն է։ Բոլոր մարդիկ, ովքեր ցուցակով մանդատների ձևաչափի մեջ են, այսինքն անցնում են ազգային ժողով, իրենք բոլորը բռնաճնշումների տակ են լինելու, իրանք էլ գիտեն, մենք էլ գիտենք, մեր ընկերներն են, բոլորը հետ խոսել ենք։ Խնդիրը ուրիշ է, խնդիրը նա է, եթե չենք վերցնում, արդյոք ձեզ ֆինանսավորող կուսակցության ղեկավարը չի դիմելու սահմանադրական դատարան, որ մյուս կուսակցությունները անցնեն, օրինակ շնորհապետական եւ մյուս կուսակցությունը, արդյոք այդպիսի բան լինելու է թե չէ, կարող եք ճշտել իրենցից, կարող եք իրենից ճշտել, արդյոք սա գործիքակազմ չէ, որ անցկացնին այնպիսի ընդդիմության, ում հետ հնարավոր կլինի գալ ընդհանուր եզրերի։ Եթե դուք անցնեք խորհրդարան, ինչպես եք պատկերացնում Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ճանապարհը, նաև դուք խոսում եք 8 հոգի քաղաքացիական պայմանագրին բերելուն, այդ 8 հոգու անունները կարող եք տալ, ովքեր են, որ պիտի ԿՊ-ից ձեզ շատ լավ։ Նախ ներողություն եմ խնդրում մեջքով կանգնելու համար եւ երկրորդը պատասխանեմ այդ հարցին։ Հեռացնելու Հայաստանում իշխանությանը հեռացնելու մի տարբերակ կա ամենաէֆեկտիվ։ Դա փողոցի եւ օրենսդրի համակեցությունն է։ Եթե փողոցում տասնյակ հազարավոր մարդիկ լինեն, օրենսդիրում 0 ընդդիմադիր, փոփոխությունը գրեթե անհնար է լինելու։ Եթե օրենսդիրում լինի 44 ընդդիմադիր, փողոցում 0 մարդ, հնարավոր է այդ դեպքում էլ փոփոխությունը խնդրահարույց է լինելու։ Այդ իսկ պատճառով Հայաստանում փոփոխությունը կարա լինի այս ճանապարհային քարտեզով, պարզ։ Ավարտեմ։ Պարզ ճանապարհային քարտեզով։ Փողոցը ապահովում է երկրում իրավիճակ, օրենսդիրը ընդունում է ճիշտ որոշում։ Չեք լեգիտիմացնի այդպիսը հաշվում եք Փաշինյանի։ Ոչ, մենք չենք ընդունում ԿՊ-ի ձայների թիվը, թվականակը։ Մենք չենք ընդունում, որ ԿՊ-ն ստացել է այդքան ձայն։ Ոչ, լեգիտիմության առումով մենք ասում ենք, որ կա իրենց թվականակի լեգիտիմ չէ, իրենց վերջի ցուցակի թվականակը այդքան պետք է չլիներ ազգային ժողով, այդքան ներկայացվածություն չունեն իրենք։ Ինչ վերաբերվում է, ինչպես պետք է պայքարենք։ Չենք վերցնում տարբերակ 1, վերցնում ենք տարբերակ 2, որ տարբերակը գնացինք ներկայացնելու ենք։ Բայց եթե մենք ամեն տարածաշրջանում, ամեն համայնքում չպայքարենք, չկտրենք ԿՊ-ի թևերը, վաղը այս նույն գործիքակազմով ԿՊ-ի թևերը, ես մի անգամ ասեցի ԿՊ-ի թևերը, այսօր ազգային ժողովի նախագահ ասեց դու սպառնում ես կտրել Ալիևի թևերը։ Ես չգիտեմ ինչ ենթագիտակցական ֆրեյդիզմի շրջանակներում ինչպիսի ենթագիտակցական միավորում է իր մեջ եղել, բայց մենք ցանկանում ենք տեղերում սահմանափակել ԿՊ-ի թևերը, որպեսզի համայնքապետերը չկանգնեն, մարդկանց ուղղորդեն, աշխատանքից չանեն։ Բոլոր հնարավոր տեղերը պետք է տոտալ պայքար ընտրակեղծարարների դեմ։ Սպառնալիքների մասին ինչ կասեք, պարոն Կարապետյան։ Համաձայն եք։ Պարոն Կեղծոն ընտրակաշարք բաժանելով այն ասում եք, դա Գավաչ Հայաստան կուսակցության անցնել է։ Եթե սահմանադրական դատարանը որոշում է, որ ընդդիմության արդյունքները սահմանադրական են, դուք ասելու եք երկու ուժերով, այսինքն դուք Գավաչ Հայաստանի ձայները չեք ունենալու։ Դուք ասում եք, եթե փողոցում լինի տասնյակ հազարավոր մարդիկ, բայց օրենսդիրում չունենան ընդդիմադիր ներկայացվածություն, ոչ մի բան չի փոխվելու։ Դուք այս պարագայում չեք ունենալու հնարավորություն փոխել մի վարքյան։ Այդ ժամանակվա սցենարը դուք հաշվարկել եք ունեք դրա ճանապարհային քարտեզը։ Եթե խոսքը ծբի մասին է, Բարգավաճ Հայաստանի ձայները, շնորհակալ եմ, Բարգավաճ Հայաստանի ձայները գողանալու դեպքում իրավիճակը դժվարանալու է, որովհետև 3/5-ի հնարավորություն է ունենալու իշխանությունը։
բայց շարունակելու է չունենալ հնարավորություն Ալիևի սահմանադրությունը բերել։ Մյուս հարցը Որ փողոցը դուք գեներացրել եք, բայց միևնույն է այդ պարագան չեք ունենալու օրենսդիրում փոփոխություն անելու տեսեք, եթե օրենսդիրում չկա ընդդիմություն, դու կարիք ունես 51 ԿՊԱ-կանի ձայնի։ Եթե կա ընդդիմություն, դու կարիք ունես 8 ԿՊԱ-կանի ձայնի։ Սա որոշիչ բան է, թե չէ։ Շնորհակալություն։ Փողոց գնաք, եթե Փաշինյանը դրանով կլեգիտիմացնի իր ռեպրեսիաները, որովհետև փողոցով եթե որոշեք ինչ-որ բան փոխել, ռեպրեսիաների նոր ալիք կսկսվի եւ դուք դրանով փաստորեն օժանդակ եք Փաշինյանին, որ այն ինչ չի ստացել ընտրություններով ստանա փողոցով։ Այս տեսակետը ինչպես է գնահատում։ Դե ամեն դեպքում փողոցում, տեսեք, փողոց գնալու դեպքում ասում են կլեգիտիմացնեն ռեպրեսիաները։ Փողոց գնալու դեպքում ասում են կլեգիտիմացնեն ռեպրեսիաները։ Փողոց օրենսդիր գնալու դեպքում ասում են կլեգիտիմացնեն ամեն դեպքում սա մի հատ հայտնի առակ կա, երկու տարբերակով էլ մարդկանց մի հատված ունենալու է կարծիքների տարակարծություն, բայց մեր հայրենակիցներին ուզում եմ ասեմ, սիրելի հայրենակիցներ, վստահ եղեք, այդ հաստատ դուք էլ գիտեք, մանդատը մեզ ոչ մի բան բացի ամենօրյա խնդիրներից չի տալիս։ Ոչ մի բան հավելյալ չի տալիս։ Տալիս է միայն պայքար։ Եվ այդ պայքարը մենք ունենալով ձեր 340,000 մարդու աջակցություն ունենք պատասխանատվություն ձեր առաջ։ Ու պետք է հասկանանք, որ դեպքում ենք ձեր պատվերը կատարելու եւ փոխելու փոքրիկ խմբակին։ Պարոն Կարապետյան, Շնորհակալություն, պարոն Կարապետյան։ Կարծիքներ կան, ասում գիտեք Կդեք, դուք ասեք էլի որովհետև իրեն հնարավորություն չեք տվել այսքան ժամանակ։ Պարոն Կարապետյան, TV ներսում քննարկել եք հաջողները որտեղ ֆինանսական կազմակերպչական կամային մարդկանց հետ դրական պայմաններում ավելի կազմակերպված համար։ Ինչն է քննադատական հայացքները զսպում եք։ Քննադատության մակարդակը, ինքնակննադատության մակարդակը մեր մոտ ինձ թվում է նորմայից ավել է։ Եվ այդ իսկ պատճառով, քանի որ նոր ուժ են, քաղաքականության մեջ նոր ենք, մենք ամեն քայլ ինքնակննադատության այդ մակարդակն է մեզ ստիպում ավելի բաց լինել եւ մեր հայրենակիցների հետ նստել քննարկել։ Այսօր 1500 մարդու հետ նստել քննարկել ենք այս հարցերը։ Որ ուժն է բաց նստում քննարկում առանց որևէ սահմանափակման մարդիկ մոտենում են միկրոֆոնին եւ տալիս են հարցերը։ որևէ ուժ բաց չէ, ինչ չթողեցին լուսաբանել, դուս հրավիրեցին։ Լուսաբանման համար սահմանափակում, որպեսզի ժողովրդավար չէ։ ազատություն ունենային ամեն դեպքում մարդիկ խոսքերի իրենց արտահայտման միջոցների ազատություն ունենային, նաև ինֆորմացիոն առումով ամեն դեպքում աջակցիչների Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, այսպիսի կարծիքներ կան։ Ասում են ուժեղ Հայաստան ընդդիմությունը ընդհանուր չի կարող մարտանել փողոց։ Նման կարծիքներ են հնչեցնում իշխանական դեպից, ասում են, ինչ ասում են, որովհետև այդ մարդկանց մեծ մասը նիկապես են շահագրգռել վերել ընդդիմության գործարք է տեղի ունեցել, վերցրել են, եկել ընտրել են, հիմա ամեն մեկը իր ճանապարհին այսօր հենց հավաքի ժամանակ, մեր քննարկման ժամանակ մի քանի տասնյակ մարդիկ հենց այդ հարցի հետևից էին եկել, ասում են, հետո է ասել, որ մենք մեր արտար պայքարը ինչ-որ բանի հետ կարող ենք փոխել, այստեղ բազմաթիվ մարդիկ կան, ովքեր օրինակ ես տեսնում եմ մարդ, ով կորցրել է իր աշխատանքը, իր ընտանիքի բոլոր անդամների աշխատանքը, մենակ նրա համար, որ կանգնել է մեր կողքին։ Այս մարդը։ Շնորհակալություն։ Շարունակեմ ու հարյուրավոր են այդպիսի դեպքերը։ Դա ցույց է տալիս, որ մարդիկ գաղափարական պայքարել են գաղափարական իրենց երկու փոփոխության համար, որ հարևան երկիրը չլինի մեր դիրիժորը, այլ մեր ժողովուրդը։ Շնորհակալ եմ։